Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Բաքուն Արցախը հուշարձանեն ներառալած ցուցակում հերթա վերացնան Ռաֆիկ Քորթոշյան։ Մոժոտ մի օր նորից շարունակին Արցախում սկսած Բերձորասուրբ համբարձում եկեղեցուն տեղը մսկիթ։ Արևմտյան Հայաստանը խոխերքը թուրքական դասագրքի լվանումն աշակերտներին ուղեղնեն ժխտելով տարբեր ազգերի դեմ իրականացված ցեղասպանությունը։ Մենք արցախցիների ետեռնալի իրավունքի մասամբ զեկույցներ պատրաստում ենք ազգայնացյանը ներկայացնելի հետ Անահիտարությունյան, Մայր Աստվածություն Անահիտից Մարիամ։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Վերբաքում պատերազմը սկսել Արցախի Հանրապետության դեմ ցեղասպանության սպառնալիքի ներքո բռնի տեղահանվան արցախցիներին, հետո սկսել աստիճանաբար ոչնչացնել Արցախի պատմամշակութային հուշարձանը։ Հայկական հետքը Արցախի ջնջելի գործին Ադրբեջան լցվելը հալամ 2020 թվականի արցախյան 44-օրյա պատերազմից անմիջապես հետո։ Արդեն հայտի մի քանի դրվագն է վերադրբեջանական անգյունը ամբողջովին վերացրել հայկական հուշարձանը, այդ թվում եկեղեցին տրանսշարքումն Բերձորասուրբ համբարձման եկեղեցին Շուշվասու Հովանես կամ կանաց ժամ եկեղեցին, Հաթերք ու Գետավան Արցախյան պատերազմում նահատակված հերոսներին նվիրված հուշահամալիրն են, Հայդրութա Չարեկտարի եկեղեցին են եւ այլն։ Այս պահին Բաքվի Թիրախում Ստեփանակերտ 1067 թվականին տեղադրված Մունքնք մեր սայրը հուշարձանա վերը բոլորին հայտնի Տատիկ Պապիկ անվամ։ Օրերս Մոնումենտ ոչ կայքը տեղեկացրածել է Վերադրբեջանը սկսել այս հուշարձանի յուրացման գործընթացը։ Ըստ Մոնումենտ ոչի ադրբեջանական Culture of Azerbaijan կայքը հայտարարությունը իր տարածած նշել է Մունքնք մեր Սայրը հուշարձանը կառուցել Ադրբեջանը Խանքենձի քաղաքում 1967 թվականին ու վեր այն Ադրբեջանի բազմամշակութային ու ազգային կրոնական հանդուրժողականության մխելա օրինակներից մինն է։ Սրանա Բաքուն ինչպես միշտ խեղաթյուրում է իրական պատմությունը։ Մեծ Հայքի 10-րդ նահանգը ուշադրության կենտրոնում Տիգրամածից մինչև ժամանակակից եվրոպացի գիտնականներ ստեղ հնագետնեն դեռ նոր-նորնել սկսել բացահայտել պատմության գաղտնիքներ, դեռ նոր-նորնել հողի գերությունից ազատվելիս բազմաթիվ հուշարձանը ու հնավայրեր։ Այդ ծրագրերի մասին արդեն խոսմուն անցյալ ժամանակա, բայց նաև չթաքցված հույսավ գուցե մի օր նորից շարունակելու են Արցախում սկսածը։ Արցախի մշակութային ժառանգության պաշտպանության պետական խորհրդը ահա զանգում է Բերձորասուրբ համբարձում եկեղեցին հիմնահատակ հնդելանի ետը հյուրանտեղ Ադրբեջանի իշխանությունն են կառուցում մզկիթ։ Արցախի մշակութային ժառանգության պաշտպանության պետական խորհրդը հալամ 2022 թվականի սեպտեմբեր ամսում հայտնել է Սուրբ համբարձում եկեղեցի մզկիթի վերածելի ադրբեջանական վարչախմբի մտադրության մասին։ Հրանտ Քենքյուրյանը վերառավելապես հայտնի է ուդի Հրանտ մանկանվան վիրտուոզ ուրդահարա իլել։ Իրան ժամանակակից մեկնաբանությունը նկատառողական ոճը հարատև ազդեցություն թողալ ուդահարների հետագա սերունդներին իրան։ Քենքյուրյանը ծնվել 1905 թվականին, կյանքի վաղ տարիներին իրան ընտանիքին հետ միասին ինքը հաճախակի տեղափոխվել է միտեղից մյուսը փորձելով խուսափել հայրի դեմ իրականացված ցեղասպանության զոհ դառնալուց։ Ընտանիքը վերջով ապաստանալա Կոստանդնուպոլի, շտեղ իրան ուսուցիչա դարձալ ժամանակի հայ նշանակավոր ուդահարներից մինը, թեպետ ինքը իրան ապրուստը վաստակալա Թուրքիայ նվագել իրական ճանաչում, ինքը ձերքապերում մենակ Միացյալ Նահանգների կատարած ուղևորության արդյունքում, ինձ հետո իրան հարճակը քինելավ աճումա Թուրքիայում իրան աննը քաչ հայտնելալ ազգային երաժշտության սիրահարների շրջանում, ինքը երկեր սալ ինչպես հայերեն, այնպես է թուրքերեն ու լայն լսարանա ունեցել հայախոս, թրքախոս ու հունախոս համայնքների շրջանում։ Ավելորդ ասելով էր հայ երաժշտին հետի Թուրքիայում նման ժողովրդականություն վայելել առանձնակի բացառություն արել, հատկապես վերարմության Հայաստանը հայերի մեծամասնությունը ոչ ոք անցյալում բնաջնջվել հայերենի տարածքներում։ Ինքը շարունակալ հանդեսկել ինչպես տեղական դիել միջազգային ասպարեզներում տարեց հասակում այցելել նաև Արևելյան Հայաստան։ Հրանտ Քենքյուրյանը վախճանվել 1970 թվականին, իրան աճյուն ամփոփված է Կոստանդնուպոլսի Շիշլի հայկական պատմական գերեզմանատանը։ Թուրք հետաքնող լրագրող Ուզայ Բլութը Գեյքսթոն ինստիտուտի կայքում հրապարակալ մի հոդված թուրքական դասագրքի էր շրջելապատմությունը գլխի վայր վերնագրա։ Բլութը կիրել է Թուրքիայի պետական մարմինին թիրախավորելի սինալ Արևմտյան Հայաստանը բնիկ ժողովրդի մասնավորապես Պոնտացի հույների հայրին։ 20-րդ դարում Օսմանյան Թուրքիա մեծամասն բնաջնջալ այդ ժողովրդներին ցեղասպանության միջոցով։ Բլութը պարզաբանել է Թուրքիայի կառավարությունը, սակայն ցեղասպանությունը վերաբերում է որպես հույների ու հայերի անհիմն պնդումների։ Թուրքիայի պատմության դասագրքերին վերնագրերի նախկինում կոչվել է սինալ Պոնտոսի խնդիրը ու հայկական հարցը, իսկ մենք դրանք փոխվում Պոնտոսի անհիմն պնդումներ ու հայկական անհիմն պնդումների անվանումների։ Թուրքիան ավ հերքումավեր հայերը ասորինեն ու հույները են հողը բնիկ ժողովուրդները, ինչտեղ դարեր անց բնակություն հաստատած թուրքերը գրավել են հողերը ու բնաջնջան հնդեղ արդեն ապրող մարդկանց։ Ցավալի ավեր իրանց երկրի իրական պատմության մասին գաղափար ունեցող թուրք պատանի շկոլնիկներին ուղեղնեն լվանումն իրանց երկրի ցակման մասին գեղձիկներով ու ատելությունն սերմանում այժմ փոքրամասնություն տարած մնացորդների նկատմամբ։ Այս թուրք խոհեքը մեղավեր չեն վերգիդում չնվեճ իրանց երկրի իսկական պատմության
Արավոտային կայքին տված հարցազրույցում անհայտարարության ներկայացրել Ամերիկահայ 30 փաստաբանների խմբի գործունեությունը վերհիմնադրելու թեզակառույց նպատակուն ունելով խթանել հայ ռազմագերի իրավունքների պաշտպանությունը։ Այս նախաձեռնությունը գլխավորում է Կալիֆոռնիայի դատավոր Գասիա Աբգարյանը վերհամակարգում է գերիների վերաբերյալ փաստերի հավաքագրում միջազգային կառույցների զեկույցների ներկայացումը։ ՄԱԿ-ի խոշտանգումների դեմ կոմիտեն արդեն արձագանքել այս հարցին գնահատել Ադրբեջանի կողմից հայ ռազմագերիների նկատմամբ կիրառված խոշտանգումներն են։ Այս արձագանքը ցախտանակա համարվում նշել միջազգային հանրության լայնջինյան չմնա անհապաղ ների պահանջը կազմակերպությունը շարունակում է ակտիվորեն աշխատել գերիների ընտանիքներին հետապահովել ավերմիջազգային կառույցներ տեղյակի իրավիճակից նպաստելով գերիների վերադարձին հայկական կողմին։ Ներկայացված է նաև զեկույցներ Արցախաշրջափակման Արցախցիների տեղահանության ու իրենց վերադարձ իրավունքի վերաբերյալ, որոնց միջազգային փորձագետներ որակալ տեղ ունեցածը որպես ցեղասպանություն։ Արմենիան Հայաստան ազգային խորհրդի աջակցությամբ սաղ իրավական նախաձեռնությունին հայ իրավունքների պաշտպանության հարցում ունի Արմենիան Հայաստանում այնպես էլ Արցախում։ Բայց ամենակարևորը միջազգային ակցիաները հնարավորինս արագ դիմելն է։ Այնուամենայնիվ հիմնարկետերից մինը Արցախաբնակցությունից մանդատներ ստանալն է ոչ թե Արմենիան Հայաստանն ու Արցախ հայր իրավունքները տարանջատելը, ինչ ակասում է սաղ իրավական ռազմավարություններին։ 2024 թվականի սեպտեմբերի 21-ին Արևելյան Հայաստանի պատմության թանգարանում պեցվելու համար աստվածություն Անահիտից Մարիամ Խորագրա միջազգային ցուցադրությունը Արևելյան Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարության ու Մեծ Բրիտանիայի Հյուսիսային Իռլանդիայի դեսպանությունների աջակցությամբ Մարի Աստվածուհու կերպարը հայկական լեռնաշխարհում ձևավորվալա քարի դարում արտահայտելավ տոհմի շարունակականությունը։ Ինքը համարվալա տիեզերաստեղծ աստվածություններից մինը պատխաբերության ու բնության պաշտպան խորհրդանիշը։ Քրիստոնեությունից հետո իրան կերպարը ամբողջ ճացավ Մարիամ աստվածածնում ներառելով նաև Անահիտ Աստվածուհու հատկանիշներն իսկ տաճարն են վերածվալ աստվածածնի տաճարների։ Սեպտեմբերի 15-ին Երևան կայանելիք իմաստության խորհրդանիշ Անահիտի նվիրված գիտաժողովի միջոցով Արևմտյան Հայաստանի կառավարությունը միանալու այս պատմական ու եզակի իրադարձությանը։ Սիրելի հայրենակիցներ, սրվայտի այս քանակ նախատեսալ շնորհակալություն շադրության հետի պնդկացիք։